մենք ինչ կոչ ունենք աշխարհին, ինչ հորդոր ունենք հղելու աշխարհին։ Աշխարհին վաղուց հղելու հորդոր չունեմ, որովհետև անիմաստ է։ Յուրաքանչյուր երկիր նայում է իր շահերին, եթե շահ ունի Հայաստանից, ինքը իրանով էլ կոչը կանի առանց հորդորի։ Ուղղակի մենք պետք է հասկանանք, որ մենք էլ պետք է բոլորից շատ հետևողական լինենք ու պաշտպանենք մեր ազգի, մեր երկրի շահերը։ Իսկ մեր ազգի շահերը պաշտպանելու համար պետք է ունենանք կշիռ ունեցող խոսք։ Կշիռ ունեցող խոսք ունենալու համար պետք է ունենանք ուժ։ Առաջերդին ես այդ ուժը տեսնում եմ ազգի միասնականության մեջ, որն էլ կծնի իրական իշխանություն, հայամետ, որն էլ կհզորացնի երկիրը այնքան, որ իր խոսքը ուժ կունենա աշխարհում։ Այդ ժամանակ հավատացած եղեք առանց ոչ մի հորդորի, ամբողջ աշխարհը կանի այն, ինչ ուղղակի մեր շահերից ապխում։ Ներկա պահի դրությամբ Արցախը գտնվում է լիակատար շրջափակման մեջ։ Հայաստանի Հանրապետության իշխանություններն են նշում են, որ դրա պատասխանատվությունը Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորախմբի պատասխանատվության ներքո է։ Ստեղծված իրավիճակով պայմանավորված դուք ինչպես եք տեսնում ելքը։ Ես առհասարակ այսօրով ոչ մի տարի քաղաքական բան չեմ խոսում, ընդամենը շատ հակիրճ կփորձեմ պատասխանել, որ դա ևս կախված է ազգի միասնականությունից, ես քիչ առաջ այդ հարցին ևս պատասխանեց։ Բայց մենք տեսնում ենք, որ ամեն դեպքում ազգի միասնականություն ասվածը, հա, միասնության կոչ որպես այդպիսին չկա մեկը, որ ազգը կհամախմբվի իր շուրջը։ Դուք տեսնում եք մեկին, որին օրինակ կարող եք ասել ու ազգը կմիավորվի իր շուրջը։ Ոնց որ ես տեսնում եմ ինձ, նույն ձև էլ դուք ձեզ պետք է տեսնեք, ամեն ինչ կախված է մեզանից։ Առաջի սխալը գալիս է հենց այդտեղից, որ սպասում ենք ինչ-որ մեկը անի, մենք բոլորս ի վիճակի ենք անելու այն, ինչ ուզում ենք։ Ինչ կարող եմ ասել, մենք հայ ենք, մենք արիացի ենք և մենք թշնամուններով չենք, վրեժ, նորեն վրեժ, ես չեմ ներելու իմ թշնամուն, երբեք չեմ ներելու և բարեկամություն երբեք չեմ անելու իմ երկրի թշնամու հետ, այն երկիրը, որը ատում է իմ երկրին, իմ ժողովրդին, այն թշնամին է, ինչի մասին է խոսքը։